Ուրեմն ժողովուրդ ջան, մի հատ կռեշկա ռեկլամենող բլոգեր կա, իբր աբա քաղաքական ու կմտածի որ քաղաքական վերլուծությունները անելը եւս կռեշկա ծախելու պես հեշտ բան է։ Չի մտածի որ դրա համար պետք են քաղաքական գիտելիքներ։ Հայկ, խոսքը քո մասին է։ Հայկ ջան, ես կհասկանամ, որ այս քաղաքական անորոշ վիճակներում բիզնեսները կանգնած են ու ռեկլամների զակազներ չկա, բայց մի քիչ որ սպասես ընտրություններն որ անցնի, էլի դու քո գովազդները կստանաս ու փող կաշխատես։ Պետք չի մի քանի կոպեկի համար դու քո անունը փչացնես։ Հա, այս դեբիլի ձեռից էլ հեռախոսը արեք, մեղք է էլի շատ մարդ չտեսնի իր դեբիլությունները։ Հա մի կհարցնեք ինչի է դեբիլ, պատասխանեմ, որովհետև մենակ դեբիլ մարդը կրնա մարկանց չճանճնալով ելնի մասսայական իրանց դեբիլ անվանը։ Մեղք է հեռախոսը ձեռից արեք, փորձանքի չգա։ Դու էլ Հայկ եկա տղա ես քոնը բեղերից դամաճի։ Այս Սորոսի գրասենյակում աշխատած ու ՔՊ-ի նախկին պատգամավորու եղած Գայանեին էլ որ գնում տեսնում ես, հաշվի առ որ հասարակական վայր է, ձեզ լիք կաշ կա տեսնում։ Ես մտածում եմ, որ այս հրիլը ուղիղ 1.600.000 դիդում կունենա Հայկ, 1.600.000։ Նես որ գնա Գայանեին տես, ինչ որ վերցրել ես հետ տուր ու քաղաքականությունից փորձը հեռու մնաս, այդ քոնը չի։ Քոնը գռեշկա ծախելն է։